Ստիկին Անդրեասյան, վերջին շրջանում մտահոգիչ տեղեկություններ ենք ստանում հանրակրթական դպրոցներում թմրանյութի շրջանառության հետ կապված, արդյոք դուք ունեք այդպիսի տեղեկություններ և ինչ միջոցներ եք ձեռնարկում այդ ուղղությամբ, ինչքանով որ ես տեղյակ եմ, ծնողական ժողովներ են տեղի ունենում, որտեղ նաև ծնողներին են զգուշացնում այդ մտահոգիչ խնդրի կապակցությամբ։ Երկրորդ հարցս վերաբերվում է Հայաստանի ագրարային համասարանին, որ վերջին շրջանում դիմորդների թիվը նվազել է և 18 մասնագիտություններից ընդամենը 11-ում որևէ դիմորդ չի ընդունվել 18 մասնագիտություններում։ Այդ հարցի վերաբերյալ արդյոք ունեք վերլուծություն, ինչն է պատճառը, խնդիրը ինչու ներկայանում։ Եվ երրորդ հարցս վերաբերվում է թատրոնին։ Հարևան Վրաստանում, գիտեք, թատրոնի մասին օրենք կա, օրենք է գործում և ինչքանով որ ես տեղյակ եմ, այդ օրենքը նպաստում է թատերական կյանքի զարգացմանը։ Ինչ կարծիքի եք դուք, որ մեր երկրում այդ օրենքը նույնպես ընդունվի և այդ հարցով արդյոք ունեք վերլուծություն և արդյոք ունեք տեղեկություններ դրա մասին, և ժամանակս թույլ է տալիս նաև փորձեմ մշակութային կյանքի վերաբերյալ երկու դիտարկում անեմ, նա հատկապես սահմանամերձ շրջաններում մշակութային կյանքը գրեթե չկա, եթե կա էլ շատ սակավ է, քիչ է, դա նոր չէ, երկար տարիների պատմություն ունի, բայց խնդիրը կանում է նրանում, որ մեր սահմանամերձ համայնքներում սերունդ է մեծանում, որը գետ մեկ ներկայացում չի տեսել, և կան մշակույթի օջախներ, որոշները վերանորոգված, որոշները ոչ, բայց խնդիր կա, խնդիր առկա է, ժամանակս սպառվեց, խնդրում եմ մի քանի հարցի պատասխան։ Շնորհակալություն, թմրանյութերի հետ կապված ասեմ, որ սա շարունակական աշխատանք է, Տիկին Ավանեսյանը արդեն իր խոսքում նշեց, իրեն եղան մի քանի հարց այս ուղղությամբ, որ համատեղ աշխատանք ենք անում նոր չափորոշիչներով նույնպես, ուրեմն առողջ ապրելակերպ դասընթացի շրջանակներում, որը պարտադիր է 5-րդ դասարանից սկսած, բնականաբար վնասակար բոլոր սովորությունների մասին անհրաժեշտ աշխատանք կա, և սա նաև ծնողների հետ մշտական աշխատանքի թեմա է, վերապատրաստումների մշտական աշխատանքի թեմա է, բնականաբար եթե կոնկրետ ահազանգեր ենք ունենում իրավապահ մարմինների հետ համատեղ իրենց ուսումնառությունը այստեղ կազմակերպելու հետ, և շրջանառվող նախագծով նախատեսում ենք, որ ագրարային ոլորտի և բնագիտական ուղղություններով մանկավարժական ծրագրերի համար 70,000 դրամ ամսական կրթաթոշակ կտանք, որը պլանավորում ենք անել հենց մեր կրթաթոշակային այդ միջոցների շրջանակում, այսինքն բոլորին չտանք 5,000 դրամ, այլ անենք այն քաղաքականությունը, որը կխրախուսի դիմորդների թիվը այն ուղղություններով, որտեղ դրա կարիք ունենք։ Թատրոնների մասին օրենքի նախագիծ իրականում եղել է, կարծեմ 2004 թվին ծանոթացել եմ այդ նախագծին, չի ընդունվել, որովհետև քննարկումների փուլ է անցել, որտեղ ասել են, որ դա կտանի ոլորտի անհարկի բյուրոկրատիզացիային։ Ճիշտ ասած, կարծում եմ մշակույթի ոլորտը այն ոլորտն է, որտեղ մենք օրենսդրության ու կարգավորումների կարիք ակնհայտորեն ունենք, առաջիկայում մենք մի շարք օրենսդրական նախագծեր կառավարության որոշումների մակարդակում կբերենք, որոնք որ պիտի օգնեն այսօրվա խնդիրները կարգավորել։ Առանձին օրենքը սկզբունքային չի, մենք ունենք մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենք, որը ոլորտի մայր օրենքն է, և կարծում եմ, որ կարող է նաև ոլորտը կարգավորվել դրանով։ Սահմանամերձ շրջաններում շատ բան ենք անում, և եթե արձագանքեք, կարճ կներկայացնեմ այդ մասով աշխատանքը։ Շնորհակալություն։ Արձագանք համեցեք։ Ես օրերս Գորնիձորում էի և այնտեղ իրենց խնդրանքն եմ փոխանցում ձեզ, որ չկա խմբակներ, երկպար երաշտություն չկա, և նաև օգտվելով առիթից ուզում ձեր ուշադրությունը նաև այս հարցի հետ կապված, հիմա մշակույթի տունը ուրիշ գործառույթ է իրականացնում, և շատ կարևոր է, որ մեր մշակութային օջախները կատարեն ըստ նրա, որը որ նախատեսված է, և շատ կարևոր է, որ
նա հատկապես սահմանամերձ բնակավայրերում, որտեղ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդտեղի բնակիչը եւ մշակութային կյանք ունենա եւ պատշաճ կրթություն ունենա, նաեւ ուշադրություն դարձնենք նմանատիպ խնդիրների, որպեսզի մարդիկ կարողանան նաեւ երեխաները եւ մարդիկ կարողանան նաեւ դրանից օգտվել եւ Նախորդ տարի մեր գեղագիտության ազգային կենտրոնը բացեց մասնաճյուղ Մեղրիում եւ այստեղ ստեղծել է հնարավորություն երեխաների թե կրթական ծրագրերի թե մշակութային ժամանցի եւ սա մեր շարունակական քաղաքականությունն է մենք 17 կրթամշակութային ծրագրեր ունենք դրանք բոլորը իրականացվում են նաեւ Սյունիքում եւ սահմանամերձ համայնքներում հատկապես Եվ սա դիտել ենք նաև որպես կարևորագույն թիրախ առաջնահերթ այդ համայնքներում իրականացումը։ Բառացիորեն մի քանի օր առաջ Գավառի թատրոնը հյուրախաղերի գրություններ ուղարկել Սյունիքում հյուրախաղերի է մեկնում եւ կարծում եմ կկարողանան կազմակերպել որպեսի կորնիձորի երեխաները այդ հյուրախաղերի ժամանակ ներկա լինեն ներկայացումներին աբոնեմենտի ծրագրով էլ նախատեսում ենք որ սեպտեմբերից նաեւ տրանսպորտային ծախս կհոգանք որպեսի մեր երեխաները համայնքներից կարողանան գալ թատրոններ եւ մասնակցել ներկայացումների պիտի ակտիվացնենք նաեւ մշակութային տները ավելի մանրամասն չեմ կարող ասել ժամանակը վերջացավ շնորհակալություն